Ֆիլմադարանքի նոմշակույթի զարգացման կենտրոնի եւ ժողովրդական արվեստի հանգույց կրթահամշակութային հիմնադրամի նախաձեռնությամբ նկարահանված Այրուձի ֆիլմը վավերագրող կինոռեժիսոր Գարեգին Զաքոյանի հերթական աշխատանքն է։ Ռեժիսորն իր նկարահանող խմբով մի քանի օր Այրուձի արշավախմբի հետ եղել է Հայաստանի սարերում ու ձորերում, անցել տասնյակ կիլոմետրեր եւ ֆիքսել ձիարշավների հիշարժան դրվագները։ Այրուձին ինքն իրեն երևույթ է մեր երկրի համար։ Դա տղամարդիկ են, որոնք արդեն 40 տարի է, 36 տարի ավելի շուտ ձիերով շրջում են Հայաստանի գյուղերով, շրջաններով, հին հայկական ձիախաղեր են ցույց տալի, ֆոլկլոր են հավաքում, այդ իրանց արշավներից մեկի ժամանակ մի տեղ պատահական քթան, Ստվերների թատրոնի տիկնիկները, հետո այդ գաղափարի հետևից գնացին, շատ բնական էր, որ երբ ծանոթացա մոտիկից, ուզեցինք ֆիլմ անել իրենց մասին։ Շուրջ 40 տարի առաջ Այրուձին հիմնել են Երևանի պոլիտեխնիկական ինստիտուտի ուսանողները եւ դասախոսները։ Ազգագրական արշավներ են կազմակերպել Հայաստանի քաղաքներում ու գյուղերում եւ ամենուր շրջել իրենց ձիերով։ Ջոկատի անդամները մարդկանց ուշադրությունն են հրավիրել ազգային մշակույթի եւ ազգագրական արժեքների վրա, փորձել վերականգնել հայոց հեծելազորի ավանդույթները։ Ստեղծվել է մի քանի ուղղակի էնտուզիաստել չեմ կարող ասել, ուղղակի խելառների կողմից ժամանակին դեռ Մխիթար Սպարապետի նկարահանումների ժամանակ այն տղերքը, որոնք ուղղակի առանց ձիերի հավանաբար ապրել չէին կարողանում։ Ես ավելի ուշ եմ անդամակցել արշավախմբի 81 թվականին։ Այրուձի ակումբը շարունակում է վերածնել ձիավարության ավանդույթները, վերականգնել տոհմական ձիաբուծությունը։ Ամենամառ հեծյալ բազայում մանկական ճամբար է կազմակերպվում, որպեսզի երեխաներն էլ ձիերի հետ շփվելու հնարավորություն ունենան։ Այրուձի ակումբի հնապնակները որոշել են վերականգնել ձիարշավները։ Նրանք կարծում են, որ գաղափարը նախկինի պես արդիական է, և ժամանակակից մարդու, հատկապես համակարգչային ցանցերում մխրճված երիտասարդների համար, կարևոր է շփումը բնության ամենազնիվ ու գեղեցիկ կենդանու՝ ձիու հետ։ Եվ ահա ձիարշավի մասնակիցները 12 օրում 200 կիլոմետր են անցել լեռնային արահետներով, 8 կանգ առ ունեցել գյուղերում, բայց երկնքի տակ հանդիպել տեղացիների հետ, ցուցադրել ձիախաղեր և Ստվերների թատրոնի ներկայացումներ, ազգային երգ ու պար։ Լիաննա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։